Ինքնաբացարկները, որովհետև կարծես թե այդպիսի նախադեպ չի եղել մինչև հիմա։ Ինչ սցենար ունեք, ինչու է մեր գաղտնի պլանի մասերից է։ Հնարավոր է, որ դուք, հնարավոր է, որ այսպիսի սցենար կա, որ ինչ որ պահի մանդատները վայր դնեք, ձեզ համար կանխատեսելի լինի նրանից հետո եկող թեկնածուները։ Դա գաղտնի պլանի մաս է։ Անվստահելի թիմակիցներ էին։ Բոլորը մեր թիմակիցներն են եւ մնում են մեր թիմակիցները։ Բոլորը դիմացել են այդ բռնաճնշումներին, իրենք չեն կարող լինել անվստահելի։ Բայց դա մեր քաղաքական մարտավարություն է։ Գուցե քրեական վարույթներ մեջ նշել եք, որ այս անձանց ինքնաբացարկը պայմանավորված էր, որպեսզի նրանք պաշտպանեք նրանց հնարավոր իշխանական ճնշումների մասին է խոսքը, կհստակեցնեք։ Ամենօրյա բռնաճնշումների։ Այս անձինք այդքան էլ հանրային ճանաչելիություն չունեն, ինչ ճնշումների մասին է խոսքը, այսինքն ինչ-որ քրեական հետապնդումներ եւ այլն։ 700 մարդ ձերբակալել են, դրանցից երևի հանրային ճանաչելիություն ունենային մի 5 մարդ։ Պարոն Կարապետյան, գուցե որպեսզի նրանց էլ չձերբակալեին, դրա համար զանգվածային դուրս եկան ցուցակներից, այսինքն ոչ թե ձերբակալեն, տարբեր տեսակի բռնաճնշումներ են։ Բայց ակնհայտ է, որ խոսնակի պաշտոնի համար արդեն թեկնածուներ ունեք, Արմ Բարթևանյանի մասին են խոսում, Էդգար Ղազարյանի, կա արդեն թեկնածու։ Մենք դեռ այդ հարցը չենք քննարկել, շատ շուտով քննարկելու ենք։ Ներողություն, Նարեկ Կարապետյանի քրեական վարույթը, որ երեկ արդեն հայտնի դարձավ, ինչին է վերաբերում։ Գիտենք, որ երկու հատ կա, մեկը այլ երկրի անձնագիր ունենալը, թաքցնելը, կարծեմ մի հատ էլ կա բանակից խուսափելու, սա ինչ վարույթ է։ Հերթական ապօրինի վարույթն է։ Ինչին է վերաբերում, ենթադրյալ ինչ գիտի ինչին։ Այդքան վարույթ են հարուցում, մենք գիտենք ինչի են հարուցում։ Բացառում եք, որ Նարեկ Կարապետյանին ձերբակալեն, որոշեն ձերբակալեն, որոշեն մեղադրանք առաջադրել։ Դե վարույթ են հարուցել, երևի եթե ուզեն մեղադրանք առաջադրել։ Սուրեն Պապիկյանը հարցադրում էր արել եւ իշխանության տարբեր ներկայացուցիչներ ասում են, ինչու Սամվել Կարապետյանի տղաները, եղբոր տղաները չեն ծառայել բանակում։ Դուք ունեք պատասխան, պարոն Կարապետյան? Իհարկե ունեմ, ես ասել եմ, իմ տղաները, իմ եղբոր տղաները մի 100,000 անգամ ավելի շատ բան են արել Հայաստանի բանակի համար, քան Սուրեն Պապիկյանը 5000 տարի ապրելուց հետո։ Դրա համար թող ինքը իր մասին մտածի, կյանքն էլ ցույց կտա, ով ում մասին պետք է մտածի։ Կներեք, բայց պարտադիր զինվորական ծառայությունը, որը Հայաստանի Հանրապետության օրենքով է, հա, նախատեսված, եւ եթե չկան ինչ-որ Դե դուք գիտեք, որ բոլորն էլ հարգելի պատճառներ ունեն, դրա համար էլ չեն ծառայել։ Ոչ մեկը անհարգելի պատճառով չի եղել։ Ինչ գիտությամբ են զբաղվել, հա։ Գիտնականներ են։ Նարեկ, ուսումնասիրի, լրագրող ես։ Դե ուսումնասիրելու բանն էլ նաև հարց տալն է եւ պատասխան ստանալը։ Հարց տալը դու գնա իրենց տու, որովհետեւ իրենք լավ գիտեն։ Հիմա ես ինչ էլ ասեմ, կլինի կողմնակալ պատասխան։ Դրա համար ես ասեցի, Սուրեն Պապիկյանը սկի չի երազի, ինչքան բան են այդ տղաները արել Հայաստանի բանակի համար։ Ինչ են արել, գաղտնի պլանից կասեք։ Չի կարելի, Նարեկ, այդ հարցին չի կարելի։ Պարոն Կարապետյան, գաղտնի պլանից հարցնեմ էլի, դուք ե՞րբ եք նախատեսում դա իրագործել։ Շոշափելի արդյունքներ չի ձեռք բերել Փաշինյան։ Ինչը։ Մամուլը գրում էր, որ Միշուստինի հետ հանդիպման ժամանակ արտահանման հարցում հաջողություն չի գրանցել Փաշինյանը, վերջինս էլ հակառակն էր պնդում առանց մանրամասներ բացատրելու։ Ինչ եք կարծում, եթե կա պայմանավորվածություն, ինչու չի հանրայնացվում։ Ճիշտն ասած, ես չգիտեմ, կա թե չկա։ Դրա համար այ հիմա ամեն օր մենք կզգանք, կա թե չկա։ Այսօր ես լսեցի, որ հերթական 3 միլիարդն են մսխում այդ հարցերը լուծելու համար։ Եթե լիներ պայմանավորվածություն, ինձ թվում է, իրենք այդքան գումար չէին ծախսի աննպատակ։ Պարոն Կարապետյան, գաղտնի պլանի համար ինչ նախադրյալներ են պետք, որ դուք իրագործեք։ Տեսեք, ուզեմ սրա մասին խոսել։ Մեր գաղտնի պլանները երկար պլաններ են, քայլ-քայլ գնում ենք մեր գաղտնի պլաներով, քայլ-քայլ ձեզ ցույց ենք տալիս։ Հնարավոր է, որ սպասում ձեզ համար հարմար առիթ է Ռուսաստանի պատժամիջոցների խստացումը, որ սոցիալական բունտ լինի։ Ի՞նչն է ձեր հույսը։ Ի վերջո նախկինում էլ նախկին Ես ընդդիմությունը արդեն փորձեց, հայտարարել չստացվեց։ եմ, որ ես դեմ եմ այդ պատժամիջոցներին ու իրոք անկեղծ եմ դեմ, դրա համար մեկ օր շուտ կանգնեցնելը դա շատ կարևոր է մեր երկրի համար ու մեր ժողովրդի համար։ Պարոն Կարապետյան, ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը պարզվում է պատրաստ է օգնել Նիկոլ Փաշինյանին պայքարել եկեղեցու դեմ, նաև ձեր աջակիցների դեմ, ինչպես բացահայտել էին ռուս բրանգերները։ Ինչ կարծիք ունեք դուք այս հարցի վերաբերյալ, արդյոք սա Ես այսպես միջամտության փորձ չէ։ կարծիք ունեմ, որ իրենք արդեն 1 տարի օգնում են Փաշինյանին պայքարելու թե եկեղեցու դեմ, թե մեր դեմ, եւ նա փորձում է ամեն օր պայքարի։ Դուք թիմ ընտրություններին մասնակցելու պլաններ ունեք։ Հիմա իշխանությունը քննարկեց եւ ընդունեց օրենք, որ այն ուժերը, որոնք կոռուպցիայի մեջ են, հա, թաթախված եղել, չկարողանան քաղաքական գործընթացներին մասնակցել։ Մտավախություն չունեք, որ դա կտարածվի ուժեղ Հայաստանի վրա, պարոն Կարապետյան, եւ ինչպես եք դրա դեմ պայքարելու։ Ուժեղ Հայաստանը, ես ասել եմ, չկա մեկ դեպք, չկա, Նարեկ, մեկ դեպք։ Դա իրենք ինչ արել են, այդ ձայնագրություններով շեղեցին մեզ վրա, մեր վրա։ Բայց Սահմանադրական դատարանն էլ ցույց տվեց, որ այդպիսի բան չի եղել մեր ուժի կողմից։ Դրա համար դուք ուսումնասիրեք։ Այսինքն իրենք ամեն ինչ անում են ապօրինություններ, հետո մի քայլով շեղում են դա։ Այդ ձայնագրությունները այդ շեղելն էր, որ իրենք իրենց արածները միլիարդ դոլարների հասնող ընտրակաշառքները շեղեցին մի քանի ձայնագրություններով։ Պարոն Կարապետյան, ԲՀԿ-ից հայտնել էին մոտ 10,000 աշխատանք կորցրած աշխատակիցների մասին եւ Արարատ Ցեմենտի աշխատակիցները այսօր փողոց էին դուրս եկել։ Դրան զուգահեռ վարչապետը սպառնացել էր աշխատանքը կորցնելով, հետևանքներ չունենալ նշացել է ձեր այդ քայլերը։ Ու քանի որ աչքի առաջ ունենք նաև հեքի օրինակը, ինչ եք կարծում, ուր կտանի այս գործողությունը, ամենակարևորը հանրությունը ինչպես է հանդիպել։ Իրենք շատ մեծ հաջողությամբ Հրազդան ցեմենտը ոչնչացրեցին, կարելի ասել, հիմա կոչնչացնեն Արարատ ցեմենտը, հետագայում այլ ցեմենտներ կոչնչացնեն, իրենք թշնամություն են անում Հայաստանի տնտեսության հետ, ամբողջության ոչնչացնում տնտեսության դեմ, ամբողջության ոչնչացնում են գյուղատնտեսություն Հայաստանում։ Այդ 2 կոպեկները դուք այսօր լսեցիք, ես մի պահ լսել եմ, 150 տոննա լոլիկ են արտահանել այս մարդիկ։ Պատկերացնում եք ինչի մասին էր խոսքը, երբ օրը ամիսը 1000 տոննաներ էին արտահանում։ Այսինքն սրանք իրենց ստերով փորձում են արտարացնել իրենց ձախողումները։ Այլընտրանքային շուկաներ են ասում, ըստ իրենց դա այլընտրանքային շուկաներ գտնելու համար է, պարոն Կարապետյան, որ միակողմանի միայն մի երկրից կախվածություն չունենալ։ Չի ստացվում, ստացվում է։ Եթե այլընտրանքային շուկաների համար պետք է ծախսել ամբողջ Հայաստանի բյուջեն, իսկ այս տեմպերով իրենք դա անելու են։ Այսինքն ինչ են անում։ Մարդիկ գոնե, նու, չգիտեմ ինչ կանեն, մի 200 դրամ ստանալու համար բարձում են մեքենաները, տանում են Վրաստան, միգուցե թափում են այնտեղ այդ ապրանքը, գալիս են, որ այդ 200 դրամը ստանան, տանեն իրենց վարկերի հարցը լուծեն։ Բայց դա բերելու է այդ ձեռնարկությունների փակվելուն ու արդեն ուսումնասիրեք, ինչ կան ձեռնարկություններ արդեն փակվել։ Ներեք, դա տեղեկություն է, թե ենթադրություն։ Դուք տեղեկություններ ունեք, որ այդ կերպ են վարվում։ Ես ենթադրում եմ, բայց իմ ենթադրությունները միշտ 90%-ով նման են։ Փաշինյանն ասում է, պետականացվելու է, այսինքն ըստ այդմ էլ ղեկավար կազմն է փոխվելու, աշխատատեղերը մնալու են, այսինքն Դե պետականացրել են, Հրազդան ցեմենտը պետականացրել են։ Ցեմենտն են ուզում պետականացնել։ Դա չեն աշխատացնում։ Մարդիկ 4-500 մարդ մնացել են առանց աշխատանքի։ Ով էր խանգարում իրենց աշխատացնեն Հրազդան ցեմենտը։ Պարոն Կարապետյան, այս ինքնաբացարկի մասով մի վայրկյան, էլի, ես ինքնաբացարկի Պարոն Կարապետյան, տեսեք, դուք նախկինում էլ 2021-ի ընտրություններից հետո էլ ընդդիմությունը խոստանում էր իշխանափոխության հարցը հանգուցալուծել խորհրդարանում, փողոցային պայքար սկսեցին, իմպիչմենտի գործընթաց տապալվեց։ Հիմա ըստ ձեզ, այս խորհրդարանը ընդդիմադիր ուժերի պլանները ինչով են տարբերվում նախորդից։ Դուք ինչ կանխատեսումներ ունեք, դուք հաջողվելու է ձեզ իշխանափոխության հարցը հանգուցալուծել խորհրդարանում, ինչ կանխատեսումներ կան։ Հիմա օր-օրի, ես ասել եմ, օր-օրի ավելի է ձախողվելու։ Դրա համար ես նախորդ անգամ ասեցի, լինելու է տրիգեր, որը ընդդիմությունը օգտագործելու է։ Պարոն Կարապետյան, Արդեն հավաքական։ Ժամանակ մոտավորապես։ Դե պարզ է, ես չունեմ, բայց ես տեսնում եմ, քայլերը տեսնում եմ, իրենք կորցրել են իրականությունը։ Չկա արդեն, իրենք չեն հասկանում ինչ են անում, իրենք շարունակում են ստերով կերակրել մեր ժողովրդին, բայց դա դրան վերջ կա։ Բայց մեկուսացնում են ընդդիմության առաջնորդներին, օրինակ Ծառուկյանին տեսաք ինչպես Ծառուկյանը տեսանք ինչ արեցին։ Հետո գուցե համաշխարհային խայտառակություն էր դա։ Փաշինյանը նույնիսկ ինքը իրեն գերազանցեց դրանով։ Այսինքն ինչ արեց։ Ամբողջ աշխարհ։ Դուք ինչին եք սպասում, որ ինչ լինի։ Փաշինյանը գործում է ակտիվ, մեկուսացնում է ընդդիմության լիդերներին։ Շատ ակտիվ գործելուց շատ սխալներ են թույլ տալիս։ Մենք սպասում ենք, այդ սխալները կլինեն ճակատագրական եւ այդ օրը ընդդիմությունը իր խոսքը կասի, Ծառուկյանը նույնպես։ Գուցե դա Հայաստանի համար կդառնա ճակատագրական, մտավախություն ունեք, որ մենք կկանգնեցնենք, դա լինելու է Հայաստանի համար, դա լինելու է Հայաստանի համար, բայց մենք դա կանգնեցնելու ենք։ Եվ պարոն Կարապետյան, գնեք, այդ ոչ ժողովրդավար գնահատվող տեսարանը, որ տեսանք Ծառուկյանենց տանը, ասում են, որ Նարեկ ջան, դուք էլ եք, չէ՞, գնահատում ոչ ժողովրդավար դա։ Ոչ ժողովրդավար։ Եվ ասում են, որ դա ազդակ էր ուղղված մյուս ընդդիմադիր լիդերներին, մեսիջ էր ձեզ, Քոչարյանին, ինչ հետևություն։ Ես, Քոչարյանը արդեն այնտեղ բավական երկար ժամանակ եղել ենք, այսինքն մեզ դրանով վախեցնել հնարավոր չի։ Դրա համար ինքը նոր բան պետք է հետաքրքիր մտածի մեր համար։ Դրանով մենք չենք վախենում։ Դե չգիտեմ։ Մարդ է կմտածի էլի, հիմա Ծառուկյանին ինչ մտածեց։ Պարոն Կարապետյան, վերջին հարցը էլի, այսօր նաև մամուլի լրատվամիջոցների թափանցիկության մեջ վարչապետն անդրադարձել, ավելի վաղ էլ նախագահի հետ էր այդ մասին խոսել, որ հատուկ խումբ է ստեղծվելու հրապարակումները համապարփակ ուսումնասիրելու համար։ Ինչ եք կարծում, ինչու է հենց այս փուլում այսպիսի նախաձեռնություն, այսպիսի խումբ ստեղծում։ Դե ինքը հայտարարել էր, ուզում է լրագրողներին ուղարկի ֆայլաբազար, դրա համար ուսումնասիրելու է ու ճանապարհ է, առաջին ինձ մա Նարեկին է ուղարկել։ Պարոն Կարապետյան, մի Շատ բարդ հարցեր է տալիս։ Պարոն Կարապետյան, մեզ հարցին գոնե եք ինքնաբացարկների մասով 106 անձ ինքնաբացարկ ներկայացրեց, ճիշտ է նշեցիք վստահության մասով, բայց կան այսպիսի մտավախություններ, որ դուք մտավախություն, այսինքն ձեր դաշինքը մտավախություն ուներ, որ այս անձինք կմիանան խորհրդարան մտնելով իշխանության, դրա համար են նրանք հեռացել։ Դուք հավատացեք, ոչ մեկը չի միանա, նույնիսկ ոչ թե այդ 100 մարդուց, այն 100 000 մարդուց էլ ոչ մեկը չի միանա։ Իսկ այն մինչև 30 համարում հանգստացեք։ Իսկ հիմնական պատգամավորների ցանկից ինքնաբացարկ կլինի, որ արդեն խորհրդարան են անցել 30 հոգուց օրինակ, սպասվում է ինքնաբացարկի դիմում։ Ոչ։